ես չեմ ուզում ոչ մեկի կորցնեմ, ես ուզում եմ բոլորը առողջ լինեն, իմ ընկերները, իմ շրջապատը, իմ հարազատները, ու նաև չեմ ուզում, որ ես ինչ-որ մեկի համար պատճառ դառնամ։ Մարտի 27-ն էր, այդպես ես ու մայրս առավոտյան արթնացանք, զգացինք ինչ-որ թուլություն, ջերմում էինք, 7-2 էր մեր ջերմությունը, ու այդպես մտածում էինք, սովորական հարբուխ է ինքը, չմտածել որ COVID ենք, երկու օր չանցավ, մայրը շատ վատացավ, բժիշկ հրավիրեցինք, բժիշկ եկավ, ստուգեց, COVID-ի թեստ վերցրեցինք, որպեսզի հաջորդ օրը հասկանան COVID ենք, թե չէ, չկարողացանք սպասենք հաջորդ օրվան, քանի որ այդ օրը շատ վատացավ մայրս, Արտուշը տանը չէր։ Երևանից տուն էի գալիս, ամբողջ մարմինս ձգված, մկաներս լարված, ու ես դա կապում էի նրա հետ, որ մի քանի օրա չեմ քնել նորմալ, ձգվել եմ, մրսել եմ եւ այլն եւ այլն։ Ու ես հազիվ էի հասել տուն, որ գամ ինձ քցեմ տուն, պարկեմ, քնեմ, հանգստանամ, այսպես որ եկա տեսա այդ կինը, այդ վիճակին, հա։ Մի անգամից ասեցի գնում ենք Երևան։ Բայց չէի մտածում, որ COVID-ա, մտածում էի, որ ուրիշ խնդիր է, որտեվ ես էլ չգիտեի, որ ես COVID-ով վարակված եմ։ Իսկ սկզբանը ներքին վստահություն ունեի, որ ես չեմ վարակվի, որովհետև կարծում եմ, որ իմ դիմադրողականությունը բարձր է, առողջական որևէ խնդիր չունեմ, կամ մտածում եմ, որ նույնիսկ վարակվելու դեպքում ես շատ թեթև ընթացքով կհաղթահարեմ հիվանդությունը, բայց իմ ունեցած այդ բոլոր պատկերացումները իջիկ դարձան, որովհետև նախ վարակվեցի, հետո շատ ծանր ընթացք ունեցավ ինձ մոտ հիվանդությունը։ Արել ենք ամեն ինչ, որ հանկարծ չվարակվենք, բայց վերջին օրերին, երբ որ արդեն ամառվա ընթացքում մի քիչ դեպքերը փչացել էր, կարելի ասած անտեսեցինք, մատերի առանցքով նայեցինք, որի արդյունքում վարակվեցի։ Երրորդ օրը ես գնալով ավելի վատանում էի, շտապօգնությունով ինձ տարան մեր մարտունու բաժանմունք, ես լսեցի, որ կինս հեռախոսով է խոսում, ու այդ պահին բուժքույրը, ով ինձ միացնում էր կաթիլայնը դեղերը, այդ պահին ես լսեցի Մարնեի գոռոցը։ Ամսի 4-ին զանգահարեցին հիվանդանոցից, լուրը հայտնեցին, որ մայրս մահացել է։ Այդպես Արտուշն է արդեն, որ լավ չէ, այդ օրը մենք Արտուշի տարանք հիվանդանոց։ Դաժան պատմություն։ Ահավոր ուժեղ հոգնածություն է իսկում, շատ ուժեղ։ Հոգնածության զգացողությունը այնպիսին էր, որ ուղղակի ես չէի կարողանում ոտքի վրա կանգնել, այսինքն ընդհատ կար այդ պարկելու ցանկությունը։ Ընդհանուր զգացողությունը այնպիսին է, որ օրգանիզմդ ներսից ծոր հրդեհվում է։ Շատ տարբերվող գլխացավ, նաև հոդացավ էր, ես այդ կորոնայի գլխացավերը որևէ այլ գլխացավի հետ չեմ շփոթի։ Սիմպտոմները գրեթե նույնությամբ կային նաև, ունեին նաև և մայրս և քույրս, բայց փաստորեն մայրս մի փոքր ավելի ծանր հիվանդությունը տարավ։ Պարկեցի հիվանդանոցում, ծայրահեղ ծանր վիճակով, շնչահեղ ձելինում արդեն թթվածին չկար իմ համար, խեղդվում էի ես արդեն, որ ինձ շտապօգնությունով հասցրեցին հիվանդանոց։
հենց մտա հիվանդանոց ու տեսա շատ մարդիկ հիվանդ, այդ վիճակը շատ ծանր տարա։ Ես ասենք դրսից ուրիշ ձև ես այդ ամեն ինչին հետևում, բայց որ դու տեսնում ես արդեն հիվանդ մարդիկ, դժվար շնչող մարդիկ, մարդիկ, որ իրանց մասին ասում են, գիտեք, կարողա չապրի եւ այլն, ու դու էլ ես այդ շարքում, այնպես չի, որ դու ապահովագրված ես ինչ-որ բանով, դու չգիտես ինչա լինելու։ Թեև ես էլ շատ ծանր եմ տարել հիվանդության ընթացքը, բայց կոնկրետ այդ իմ ծնողին այդ հոսպիտալացնելու ընթացքում ու նաև այդ ամբողջ ընթացքում երևի թե ամենածանր օրերն եմ ապրել, որովհետև դու քեզ զգում ես անսոր, այսինքն դու որևէ բան չես կարողանել, նաև քո հարազատին ինքը այդ օրերի ընթացքում չես կարող տեսնել։ Մեր հոսպիտալում ես տարել եմ հիվանդանոց, ես բժշկին նույնիսկ ասում եմ՝ դերբան մեկ ինչ անի, մեկը կամ մեր տանը մեռնեմ, կամ հիվանդանոց մեռնեմ, ի՞նչ տարբերություն, որտեղ այդ աստիճան ես պատմեմ եմ։ Որևէ երաշխիք, որ քո ծնողին դու ողջ կտեսնես, չունես, որովհետև հետո մենք իմացանք, որ թոքերը բավականին շատ ախտահարված էին, այսինքն թոքերից մեկը գրեթե չէր աշխատում, և եթե մենք այդ պահին ուղղակի զգոնչ լինենք և հույսներս դնեինք փուչիկ փչելու վրա, ապա շատ աղետալի հետևանք կարող էր հիվանդությունը ունենալ մեր ընտանիքի վրա։ Բանատնա։ Ինչպես։ Կյանքին սկսում ես լրիվ ուրիշ աչքերով նայել, որովհետև հասարակ մի բան են, հասարակ օդը, որ մենք շնչում ենք ու մեր համար դա սովորական բան է, այնտեղ դրա համար դու պայքարում ես, որ օդ կարողանաս շնչես, այսինքն այն հասարակ քթով շնչած օդին դու սկսում ես դրանից սկսած ամեն ինչը գնահատել ես կյանքում, ասես շնորհակալություն։ Սել եմ լուսամուտից դուրս եմ նայում, ամեն օր տեսնում եմ, թե ոնց են ես մեր թթվածին ապահովող ու բալոնները բերում, միացնում, որ մենք կարանք շնչենք, սենց թթվածին շնչենք։ Մեկ-մեկ սենց հանում կցում էի քթիցս, ասում էի վերջ, ես հելա, դզվա ես հելա, քայլում էի մինչև դուռը, մեկ ես զգում էի, որ պետք է պատերով բռնելով հետ գամ։ Ես բնության մարդ եմ, ես աշխատող մարդ եմ, գարունը բացվել էր իմ լուսամուտի տակ, լուսամուտը բացել եմ, արդեն բողբոշները բացվել են, վիշնյաները ծաղկել են, սիրտս պայթում է, չեմ կարում ես այդ չորս պատի մեջ էլ ապրեմ։ Ես մտածում էի, որ լավ, կարողա նաև ես մահանամ, ես ինչով եմ ուրիշներից, ասենք ինչ-որ ավել, բայց մտածում ասում էի երկու բանի համար էի ափսոսում, ասում էի բա իմ ընտանիք եմ, երեխեքի հետ կապված հույսեր ունեմ, էլ ելիքը նպատակներ ունեմ, ոնց, բա ինչ ա լինելու, բա ոնց ա լինելու այդ ամեն ինչը։ Մի կողմից էլ ասում էի, լավ, այդքան ես պատերազմի ժամանակ գնացինք, եկանք, մեր զինվորներին դա անընդհատ ինչով կարողանում էինք, օգնում էինք, ասենք սնունդից սկսած մինչև հագուստ ու տեխնիկա հասցնում էինք, թե Մարտակերտի կողմ, թե Քարվաճարի կողմ, ասում էի, լավ, գոնե այնտեղ զոհվեի, եթե պետք է մեռնեմ, գոնե այնտեղ զոհվեի, իմ մահը իմաստավոր կլիներ, հիմա որ մեռնեմ, ինձ տանելու են, սկի չթողեն իմ գերեզմանի մոտ մարդ գա։ Հա, լավ եմ, արդեն լավ եմ, դու լավ ես։ Ու հետո, որ առաջին անգամ ընտանիքիս կանչեցի, էլ չէի դիմանում, եկան պատուհանի մոտ, վերևից ես նայում էի, վերևից խոսում էինք իրար հետ, այդ ինձ ուժ տվեց, որ եկել են իմ երեխեքը, եկել են իմ մոտ։ Մանթե, տղե։ Արդ մի հատ կարող ես շոր հագնել կամ ինչ լներ։ Չէ, տաք է։ Հիմնական
այսպես կոչը հորդորը պետության այն է լինում, որ պետք է մեկուսանան մարդիկ, բայց այդ ընթացքում դու ունենում ես նաև ապրելու խնդիր, բացի այն, որ դու պիտի բուժվես, այսինքն կազմակերպես բուժումը, նաև կան կենցաղային տարբեր կարիքներ, չգիտեմ, այդ սնունդ գնել, կամ օրինակ նույն դեղերը գնել եւ այլն, որոնք որ պիտի ինքդ կազմակերպես։ Ու խնդիրը այն է, որ ամբողջությամբ մեկուսանալ չի լինում։ Իհարկե հնարավոր է, մենք ընթացքում նաև եղել են օրեր, երբ ընդհանրապես որևէ ձևովի վիճակի չենք եղել, այսինքն եւ սնունդն ենք պատվիրել եւ այլն, բայց ես ուղղակի ենթադրում եմ, որ միգուցե համայնքապետարաններին կից, այդ թաղապետարաններին կից հնարավոր է օրինակ ձևավորել ինչ-որ կամավորների խմբեր կամ արագ մոբիլիզացվող խմբեր, որպեսզի գոնե այն դեպքերում, երբ ընտանիքի բոլոր անդամներն են վարակված, գոնե կենցաղային նման հարցերում դու օգնության ձեռք ստանաս պետությունից, որովհետև ինչքան էլ դու այդ դեղերը կամ սննդը պատվիրես, այդ ընթացքում անցնում ես հետազոտություններ, օրինակ ես երկու անգամ անցել եմ կատե հետազոտություն, այսինքն ես չեմ կարող պատվիրել, որ այդ ամբողջ սարքավորումները բերեն դու, ես տամ տանը այդ հետազոտությունը անցնեմ, դա ենթադրում է, որ ես պիտի գնամ համապատասխան բուժ հաստատություն, եթե ես պիտի գնամ բուժ հաստատություն, նշանակում է ես պետք է օգտվեմ տաքսի ծառայությունից, այդ ընթացքում ես պետք է շփվեմ վարորդի հետ կամ այն անձանց հետ, ովքեր օրինակ այդ պահին բուժ հաստատություն ունեն։ Այսինքն այդ լիովին մեկուսացումը հնարավոր չի։ Ես գտնում եմ, որ դա մեր սխալն էր, որ վարակվեցինք, որովհետև այդ ընթացքում պետք է մենք պատվաստվեինք։ Եթե պատվաստվեինք 100%-ով, թեթև կտանեինք։ Բայց չպատվաստվելու արդյունքում շատ ծանր դարա։ Ինձ թվում է հիմնական խնդիրը նա, որ հիվանդության վերաբերյալ իրազեկումը ճիշտ չի տարվում։ Մարդիկ մահանում են չիմանալու արդյունքով։ Հարևանին, բարեկամ, պրոֆեսոր, դոկտոր, դոցենտներին լսելով։ Մարդիկ մինչև հիմա վիրուսի մասին հավատալ չհավատալու մակարդակում են խոսում, օրինակ մարդկա ասում է, չգիտեմ, այսինչ բարեկամս մահացավ, այսինչ հարևանը մահացավ, ես մեկը մահացա, բայց մեկը այս վիրուսին չեմ հավատում։ Հասարակ մարդը, որ տունը նստած լուրեր է նայում, այդ մարդը չգիտի ինչ անի, չգիտի որն է ճիշտ պատվաստվել է թե չէ, ես չեմ մեղադրում այդ մարդուն, որովհետև այդ մարդը փոխում է օրինակ հ1, այնտեղ ասում են պետք է պատվաստվել, պարտադիր է այդ ամեն ինչը, մեկ էլ փոխում է ասենք օրինակ հ2-ս, այնտեղ գրած է համաճարակաբան, ու այդ համաճարակաբանը լրիվ ասում է չի կարելի պատվաստվել։ Պատվաստվելու միջոցով հնարավոր է կանխել հիվանդության ծանր ընթացքը, բայց պատվաստման վերաբերյալ պետք է տանել ճիշտ իրազեկում, որովհետև ոնց որ հիվանդության վերաբերյալ այդ ինչ-որ միֆեր ենք ստեղծել ինքներս մեր մեջ, նույն ձևով այդ նույն միֆերը ստեղծում է նաև պատվաստման վերաբերյալ, ու այդ միֆերի տեղիք տալիս է ոչ ճիշտ իրազեկումը։ Ոչ մեկ չգիտի COVID-ով վարակվելու դեպքում ինքը ինչ ձև կտանի։ Շատ հնարավոր է ոչինչ չզգա, շատ հնարավոր է մահանա, ու շատ հնարավոր է, որ շատ ծանր տանի ու մի հատ մեծ հետևանք թողնի իր կյանքի, իր առողջության վրա։ Քանի դեռ կա այդ հնարավորությունը, որ մենք որոշակիորեն մեզ ինչ-որ ձևով ապահովագրում ենք, ապահովագրենք մեզ։